Աղաջանովների ընտանիքի պատմությունը իր ուրույն դերակատարումն ունի հայ բժշկության պատմության մեջ, ազգանուն, որ սերունդների համար նույնանալու է բժշկության առաջընթացի և զարգացման հետ։ Երևանի պետական համալսարանի կենսաքիմիայի ամբիոնի վարիչ պրոֆեսոր Միխայիլ Աղաջանովը և Մուրացյան համալսարանական հիվանդանոցի էնդոկրինոլոգիական կլինիկայի ղեկավար Ելենա Աղաջանովան իրենց անմնացորդ նվիրումով տարիներ շարունակ բարձր են պահում հայ բժշկագիտության համբավը աշխարհի հայտնի հաստատությունների կողքին։ Հայր և դուստր, բժշկական գիտությունների դոկտոր Աղաջանովների շնորհիվ կրթվել և դաստիարակվել են բժիշկների սերունդներ, որոնք այսօր իրենց մասնագիտական գործունեությամբ փայլում են հայաստանյան և այլ երկրների կլինիկաներում, զբաղեցնում ղեկավար պաշտոններ։ Մեդալներ, պատվոգրեր, հավաստագրեր, Աղաջանովները մշտապես գնահատվել և խրախուսվել են, բայց լավագույն պարգևը պատվավոր բժիշկների համար եղել և մնում է պացիենտի առողջությունը, որը ամենակարևորն է։